Ողջույն բոլորին, այսօր ձեզ համար կպատրաստեմ դարչինով պիրոգ։ Այստեղ ունեմ 150 ml գոլ կաթ, ավելացնում ենք 6 գրամ խմորիչ, 50 գրամ շաքարավազ և 5 գրամ աղ։ Խառնում ենք։ Թողնում ենք 10 րոպե, որպեսզի հասունանա։ 10 րոպե հետո խառնում ենք։ Ավելացնում ենք 1 ձու։ Քանասուն գրամ կարագ։ Եվ այնքան ալյուր, մինչև պինդ խմոր ստացվի։ Երբ դժվարանում է խառնիչով խառնելու գործընթացը, անցնում ենք ձեռքի օգնությանը։ Պատրաստ է մեր խմորը։ Դնում ենք տարայի մեջ, փակում ենք սննդային թավանթով և թողնում ենք 2-ից 3 ժամ մինչև հասունանա։ Անցել է 2 ժամ, տեսեք ինչքան է հասունացել մեր խմորը։ Այս փուլում խմորը բացում ենք գրտնակի օգնությամբ։ Սեղանի վրա լցնում ենք ալյուր և բացում ենք խմորը։ Ահա, բացեցի, երկարությունը մոտավորապես 50 սանտիմետր է, լայնությունը 30. Այս փուլում խմորի վրա կսում ենք 100 գրամ կարագ։ Կարագը կսելուց հետո տարայի մեջ ավելացնում ենք շականակագույն շաքարավազ 80 գրամ այս մոտ։ Ութ գրամ դարչին։ Եվ 1 վանիլին։ Եվ գթալի օգնությամբ տարածում ենք խմորի վրա։ Տարածելուց հետո փաթաթում ենք ռուլետի նման։ Հաթաթելուց հետո տանակի օգնությամբ բաժանում ենք կտորների։ Ահա այս փուլում անճաշեշտ է ֆորմա։ Տեղավորում ենք ֆորմայի մեջ։ Ֆորմայի մեջ տեղավորելուց հետո թողնում ենք ևս 30 րոպե։
Վերջ անցավ 30 րոպեն։ Ջեռոցը նախապես տաքացնում ենք 150 աստիճանով և թխում 30-ից 45 րոպե։ Կրեմի համար մեզ անհրաժեշտ է 150 գրամ սերուցքային պանիր, նույն ինքը սլիվոչնի սիր։ Ավելացնում ենք 60 գրամ կարագ և 70 գրամ շաքարավազի փոշի։ Ֆորմայից հանում ենք։ Տեսեք ինչքան է գեղեցիկ։ Պիրոգը դեռ տաք վիճակում է, չենք թողնում, որպեսզի սառչի, տաք վիճակում քսում ենք կրեմը։ Վերջ, պատրաստ է մեր համեղ պիրոգը, բարի ախորժակ։